Abo ես իմն գսունի։ Ես նենց առանց իրա չեմ կարա։ Ինքդ էլ առանց ես։ Իմ երեխան պտետ աննասունը հայրություն աներ, հա։ Անտեղ որ քեզ ուղարկելու են, պտերը զանգ չի գալի։ Միակողմանի աննասանելի է։ Մեծ ցավա որ ես չեմ կարողանում էլ իմ ընկերուհուն վստահել։ Դուք ես փոցոն ճուրեկա։ Ես քեզ կապացուցեմ որ ես կապ չունեմ այդ ամեն ինչի հետ։ Սա վիդեոները գտնում ես ու ջնջում ես։ Սա արա լսեցի։ Դե ինչ անում ես արագ վեկալ գնաս տեղից։ Պիտի բան ուղարկեմ, ուղարկեմ գնամ։ Ինչ անում ես արագ արա, արագացրու։ Էդ չա։ Էջ, կարևոր բաներ կա, պիտի ուղարկեմ իրան։ Թող ես կուղարկեմ։ Ինձ ասել, ես կուղարկեմ։ Բան ասեցի քեզ, ասի թող ես կուղարկեմ։ Արտուր ջան, անձամբ ասել եք կանես, ես կանեմ ու կգնամ։ Հելար ստեղից։ Համբեր ես ուղարկեմ։ Ում ես ուղարկեմ։ Աղբուրը։ Թող ես կուղարկեմ, այդ իմ մոտ կա։ Բայց դուք քիչ դեմք եք, սով եք։ Այդ աղջիկը նա այդպես ոնց է համաչում։ Լսի, այդ արդեն քո գործ չի։ Հելար ստեղից, էլ արագացրու։ Հավո ջան։ Հա դավ։ Ինչ արեցիք։ Ներս նայ դի։ Մարկո օֆիսում։ Ես չմտա որ կասկած չլինի։ Ինքը մենակ է ներսում։ Որը մենակ թե գտնի էլի։ Մենակ թե գտնի։ Ես վախենում եմ որ դա խաղեր տա։ Չի տա։ Մի վախեցի։ Շակալա էլի։ Եթե միշտ հյուրանոց հասելա, ուրեմն ամեն ինչը կանի։ Թող հենց ապիսները բերի։ Հետո ես դրա հետ կխոսեմ։ Այդ իմ ես պետքա։ Դավ աչքդ վրա փիչ փախնի։ Լուսինե։ Լուսինե։ Բաց աչքերդ, լսում ես ինձ դու։ Ասում եմ մի բան է պետք տալ, որ հետ տա։ Իս ինչ անում ախար ես աղջիկը։ Լուս։ Լուսինե։ Ինչ անենք, արա։ Լուսինե։ Վարդ, գիտես ինչ արա, սոդայի աջուր սարքի։ Արագացրու։ Լուս։ Լուսինե։ Լուսին։ Լուսինե։ Աչքերդ բացի, լուս ջան։ Լուսինե։ Հա։ Լուսինե։ Հա։ Վեր բարձր։ Մի հատ նստացրա։ Բաց աչքերդ, մի հատ սթափվի։ Ահա։ Խմի Լուսինե ջան, խմի բարձր։ Մինչև վերջ շատ խմի։ Ժողովուրդ եկան։ Մի հատ էր, մի հատ էր Լուսինե ջան։ Դու գնա դիմավորի։ Ապրես, ապրես։ Չփակես աչքերդ։ Հա, հանգիս Լուսինե։ Չփակես, չքնես։ Չքնես բարձր, չքնես։ Լուսինե։ Ինչտես կկա։ Լուսինե։ Այ մամա։ Չքնես, չքնես բարձր, չքնես։ Աչքերդ բացի։ Ահա։ Ուրեմն արի սենց անենք։ Ես այսօր մի քիչ զբաղված եմ։ Արի վաղը հանդիպենք։ Վաղը կզանգեմ, կպայմանավորվենք ու կհանդիպենք, լա՞վ։ Ահա, հենց վաղը։ Շատ լավ։ Արիկ։ Այ արիկ ջան, ես ի՞նչ խելոք ես դու այդ տղա։ Քուրիկը արդեն երկու լրագրող ունի։ Այո։ Հիմա մնաց ճամանա մեր տարածքներից է լրագրողներ գտնել, որ ճիշտ լրատվություն ունենամ ու առաջինը ես տեղադրեմ։ Ջան, ջան։ Դարի, միասին քնդրենք տեսնենք իմ ծանոթների մեջ կան տենց մարդիկ։ Դել չսկսես։ Լացել չկա։ Դու քուրիկին պիտի օգնես, չէ՞, ոչ թե խանգարես։ Հրաշքս։ Ամեն ինչ շատ գեղեցիկ է մաքուր, նոր սարքավորումներով։ Այստեղ հեմոդիալիզի սարքն է։ Ահա, այստեղ էլ կապեն։ Այո, վստահ եմ, որ հիվանդների մեծ հոս կլինի այստեղ։ Լավագույն մասնագետներ են աշխատելու, լավագույն ու նորագույն սարքավորումներով։ Իդեպ, Ամերիկայից էլ կարող են մարդիկ գալ ու այստեղ բուժումը ստանալ իրենց մեդիկաններով, մեդիկաններով ու տարբեր ինշուրանսներով։ Էնպես որ պատրաստեք բժշկություն, բաժինը ղեկավարելու։ Ես։ Այո, կարոնը շատ է գոհում ձեզ։ Լավ մարդանում տալիս ես անմիջապես գալիս է։ Կարեն Սերոփիչ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք էլ Ալինայի հետ նոր բաժանում ենք շրջում։ Շատ լավ եք անում։
Կներեք, ինձ կներեք, ես հանդիպման եմ, մի կես ժամ կտևի, դրանից հետո կգաս մոտս։ Կհանդիպենք։ Մամա ոնց է Ալինա ջան։ Ոչինչ, մենք մի քանի ժամից արդեն դուրս ենք գրվել։ Շատ լավ, ոնց հասկանում եմ, մի քանի օր դեռ չես գա աշխատանքի։ Ես էլ հենց դրա մասին էի ուզում ձեզ հետ խոսել։ Եթե թույլ տաք, ես մի շաբաթ էլ տանը կմնամ մամային կխնամեմ, որովհետև մաման դեռ թույլ է ու չի կարողանա երեխայի հետ մնալ։ Իհարկե, խնդիր չի։ Գիտեք, ձեր ընկերը ինձ բաժանում քղե կավարելու առաջարկ արեց, բայց չգիտեմ ոնց եմ համատեղելու։ Կաշխատես այստեղ էլ, մեզ մոտ էլ որոշ ժամանակ կգաս և ընթացքում կորոշես որտեղ ես ուզում մնալ։ Բայց գիտեք, best life-ը ավելի հեռանկարային է ինձ թվում, որովհետև այստեղ նոր սարքավորումներ են մշտապես, մասնագետներին վերապատրաստում են, նոր դեղորա եք, համաշխարհային փորձին ծանոթացնում են, չգիտեմ։ Այ, Ալինա, գնանք սուրճ խմենք։ Հիմա։ Այո։ Բայց կարելի է մտնեմ մամային մի րոպեով, տեսնեմ նոր գնանք, հա։ Հա, տղես, նորություն կա։ Դե հա, պապ, ստամոքսը լվացրին, հիմա միջացրել են պալատ։ Մամատ մոտնա։ Հա։ Հա, ես էլ գնամ։ Չէ, պապ, ասացին, որ հանգստացնող դեղ են տվել, որ հանգստանա, պետք է չխանգարենք։ Ախր ինչի պետք է այդ աղջիկը նման բան աներ, հա։ Բա որ ուշանայինք, ունի սարսափում է մտածել, թե ինչ կարող էր լինել։ Լավ կլինի, պապ ջան, մի մտածի։ Իսկ ավոյին ասել ես։ Չէ, տղա ջան, վեր, հիմա դրա ժամանակը չի, հետո կասեմ։ Կուզես ես զանգեմ։ Չէ, չէ, պետք չի, արի գնամ, արի։ Ես ձեր նկարած վատկին ունես նայեմ։ Չէ, նայեմ եմ, տենամ ուրիշ թե կա, թե չկա։ Լավ ձև աստուգելու։ Ջնջի, ու ես կոմ բան սխտանելու ենք։ Հայկը գրխի կնդենի։ Դա եմ կիս նայի։ Ես վաբշը չի հետաքրքրում, թե ինչ կանի։ Ուրիշտեղ կարա պարածել նի։ Ինչ եմ անում։ Ասենք կարաս իմանաս, կարաս ճշտես, այդ քո խնդիրն արդեն։ Նա ես կս նշասնում եմ, աստված չեն, այդ վիդյոները մի տեղ հայտնվեց, ձերծս չես բրձնելու, տարբեր տղեք էդ վիդյոները նկարելու կցեմ, դուրս չես կարանելու գաս, նայ արագացրա։ Ես ինչ ես սարքում, ինչ անուշ հոտ է գալիս։ Նա ոտ է գալիս, չէ։ Հա, ես եմ, որ միշտ սարքում էիր, սպասիր, ոնց էր կոչվում։ Չէ, սա նոր եմ հորինել, ուզում եմ երեկոյան սմբատի հետ ճաշենք, դու դուրս կգաս, չէ։ Ո՞ր։ Չգիտեմ, էդ էլ դու որոշի։ Ինչա, ես չեմ կարող իմ ամուսնու հետ մենակ ճաշել երեկոյան։ Իհարկե կարող ես, Անահիտ ջան, շատ մի անհանգստացիր, ես շուտով կգնամ ու դուք երկուսով մենակ կմնաք։ Ուրեմն ջան, դու ինձանից մի նեղացի, լավ։ Դու գիտես, ես քեզ ինչքան շատ եմ սիրում, ուղղակի այս փուլում ուզում եմ սմբատի հետ մենակ մնալ։ Դու այստեղ ուրիշ բարեկամներ էլ չի ունես, կգնաս իրենց տուն, կտեսնես, այնտեղ կմնաս ու առավոտյան, չէ, ավելի ճիշտ կեսօրին կգաս, ու լավ կլինի, որ կեսօրին գաս, երեկոյան գնաս, համ մեզ չես խանգարի, համ էլ ես մենակ չեմ մնա։ Ես քեզ բերեցի, ես ստիպեցի աղբորոս հետդ ապրի ու հիմա ինձ դուրս ես անում, ինձ դուրս ես շպրտում։
Ես ինձ նենց պարտավորված եմ զգում։ Ինչի համար։ Դե, ձերով հետև բաշնի վարիչը պիտի ավելին լինի, քան աշխատակիցները։ Պիտի կարողանա լավ տիրապետին, մասնագիտական ոլորտին, նոր տեխնիկային, նոր սարքավորումներին, չգիտեմ, այդ ամենը շատ պարտավորեցնողը։ Արինա, արի փոխենք խոսակցության թեման, լավ հանգիստ եղիր։ Ես քեզ նոր ուղակի հիանում եմ։ Ինձանով։ Այո, ես քո կողքին ուղակի մոռանում եմ իմ տարիքի մասին, ես ինձ 20 տարեկան եմ զգում։ Ինչ-որ բան այնպես չասեցի։ Չէ, ուղակի անսովոր ա նման բան վերադասից լսելը։ Մենք վերադաս և աշխատող չենք, մենք ուղակի ընկերներ ենք, և ես ուզում եմ, որ դու ինձ հենց այդպես էլ վերաբերես։ Արի մաղջիկ, նայա գորհետ, հա։ Այ, մա դու պիտի պարկես, հանգստանաս, կես իմա հանգիստա պետք։ Եկ, ես իմ քրոջը կօգնեմ։ Համբերի, ես իմ աղջկան կտանեմ, կպարկացնեմ, արի։ Թող պարկի հանգստանա, ես հետո կխոսեմ։ Լուսինե ջան, բայց ասում եմ, մի զուր տուն եկար, այսօր մնայիր հիվանդանոցում, հա՞։ Մի զուր կարիք չկար, Վարդ, ստամոքսս լվացին, արդեն լավ եմ։ Մամ ջան, ուզես դու գնայի, ես կմնամ Լուսոյի կողքը։ Յա, բարև ձեզ, չկա տենց բան, ես մնում եմ իմ աղջկա կողքին։ Կարող եք գնալ։ Ո՞նց թե կարող եք գնալ։ Հիմա ես կպարկեմ քո կողքին, միասին կքնենք, ինձ էլ ինչա պետք, քուն ու հանգիստ, հա՞։ Սիրուն Լուսինը։ Գնացեք, հա Վարդ։ Հա, բաց կգնանք։ Ռուբեն ջան, դու բան ու գործ չունես, գնա գործերիդ, ահա, ապրես, դե գնա գործերիդ։ Մի վարկյան, Լուս, ինձ մի հատ կասես, ինչ ա եղել։ Ռուբեն ջան, գնա էլի, գնա տղա ջան, Լուսինեին հանգիստ թող։ Լավ։ Վարդ, հանգիստ եղի, ես լավ եմ արդեն։ Չեմ կարող հանգիստ լինել, Լուսինե ջան։ Ախր, ես ինչ արեցիր դու։ Եթե մի բան լիներ, ես քո ծնողներին ինչ էի պատասխան տանու, գիտես ոնց վախացրեցիր։ Կներես, հա, ես չգիտեի, որ… Լավ, վերջ, վերջ։ Հիմա կարևորը դու քնես, հանգստանաս, հետո մենք կզրուցենք ու դու կպատմես, թե ինչ է պատահել քեզ, հղավ։ Կպատմեմ։ Ապրես իմ աղջիկ, ու մի բան լավ հիշի, սրանից հետո հանկարծ չփորձես կյանքիդ վրա ձեռք բարձրացնել, դա ոչ քո հարազատները քեզ կներեն, ոչ էլ Աստված, ու ընդհանրապես ոչ ոք չարժի, որ ինչ-որ մեկի համար դու քեզ վնաս տաս։ Ճիշտ ես ասում։ Պահի տակ թուլացել էիր երևի, հա։ Պահի տակ թուլացել էի, չհասկացա ինչ արեցի։ Հայ մաղջիկ, սրանց հետո որ պահի տակ թուլանաս, երեք անգամ գլուխդ պատին կտաս, կսթափես։ Մի հատ ժպտա, ապրես, դե հանգստացի, ամեն ինչ լավ ա, ամեն ինչ շատ լավ ա լինելու։ Ջնջել ես սաղ։ Իրա ասելով հա։ Բավոս չշտ ընգելի կա, թե չէ։ Կարաս չշտ ես։ Բայց ոնց։ Կազմակերպի թող հայքի հետ հանդիպի, ու մանրամասն կա չշտ ես։ Լավ։ Եթե հանկարծ մի ման հայտնվեց մի տեղ, երդվում եմ արա, քեզ էլ կսատկացնեմ Հայկին էլ, կսպանեմ երկոսիդ էլ, բա ուրեմն ածերյալները դավ։
հարցնա ստեղից։ Կարանք խոսեմ։ Քո հետ խոսելու բան չկա, գնա ստեղից։ Գորի աչքիցս։ Այլեր։ Աբու, ես քեզ տակավար եմ ասում։ Ես Լուսինեն սիրում եմ։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ SP Capital Group-ը իդեմս Պետրոս Այվազյանի պատրաստ է 2-5 օրում կատարել hard money financing, առանց լրացուցիչ փաստաթղթեր պահանջելու 20% down payment-ով։ Կարող եք այս կերպ նաև կատարել ձեր բնակարանի refinance։ Զանգահարեք 818 445 22 28 հեռախոսահամարով համարով։ Քայլ առաջ։ Բալես, մամ, բա երբ են տատին դուրս գրում։ Ես հիմա հիվանդանոցում չեմ։ Բա ուրես։ Բալես, դուրս եմ եկել Կարլեն Սերոփիչի հետ սուրճ խմեմ։ Ես գնամ հիվանդանոց, քեզ կզանգեմ կասեմ, հա։ Դե անպայման կասես, որ ավոյին ասեմ։ Ես էլ սեղանը դրել եմ, ուտելիքը պատվիրել եմ, մնում է ժամը ասեմ, որ տակ-տակ բերեն։ Հենց հասնեմ հիվանդանոց, քեզ կասեմ։ Մամ, հա ջան։ Ոնց որ Կարլեն Սերոփիչը քեզ հաճախ է, հա, սուրճ խմելու հրավիրում։ Խելոք մնա։ Լավ, լավ, լավ։ Մամ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ ես հասկացել եմ։ Հասկացել եմ, այո, դու դեմ քեզ։ Չորբան աղել։ Գնանք հիվանդանոց, հա, մամային արդեն քանի ժամ ամենակ եմ թողել։ Հետո մի հատ հասկանանք մաման, եթե դուրս են գրում, զանգեմ Էրիկայի ամուսնուն։ Ինչի համար։ Դե որ գամ ես տուն տանը։ Ես այստեղ պետք է Էրիկայի ամուսնուն զանգարանաս։ Ես մի քիչ էլ կմնամ, հետո նոր կգնամ։ Ես գնամ, լիքը գործ կանելով, ապրեմ, բան պետք է ուղարկեմ։ Դե գնա, տղա ջան, գնա։ Դու ավոյին զանգել ես։ Չէ, կզանգեմ։ Գնացի։ Գնա։ Հա, պապ ջան։ Դու երբ ես տուն գալ։ Ինչ ա եղել։ Ուզում եմ Լուսինեի հետ կապված խոսեմ հետ։ Պապ, հանգիստ եղ, այդ հարցը կարգավորել եմ։ Շատ լավ ես կարգավորել։ Այդ երեխան դեղ էր խմել, որ ինքնասպանություն գործի։ Հազար անգամ ասեցի ուշադիր եղեք։ Արի, արի խոսենք, ես տանը քեզ եմ սպասում։ Ո՞նց ա հիմա Լուսինեն։ Դե հիվանդանոց տարանք, ստամ մուքսը լվացին։ Հիմա վերել ենք տուն։ Լավ եկա։ Այն է ինչի նորմալ չես ուտում։ Եթե դուրը չի գալի, ասա ուժ բան պատվիրենք։ Ուտում եմ։
չես ուտում։ Դու խաղում ես ուղակի ուտելիքի հետ։ Ինչքան այս ամեն ինչը շարունակվելու։ Այսինքն։ Դե ես ուզում եմ հասկանամ, մեկի գերությունից դուրս եկան, մյուսի մոտ հայտնվեցի։ Դու ինձ ոչ մեկ հետ չհամեմատես երբեք։ Գիտես, հոգնել եմ արդեն այս խաղերից, այս վիճակից։ Ես չգիտեմ մնացածը ոնց, բայց ես քո հետ չեմ խաղացել։ Մեր հարաբերությունները ճիշտ չեն։ Ու եթե դու ստիպված ես մնում իմ կողքին երեխայի համար։ Դու դպրոցում լավ ես սովորում ոնց։ Դպրոցի ինչ կապ ունի այս խոսակցությանը։ Դե դու անընդհատ նույն բանն ես կրկնում, էլի։ Նույնը, նույնը։ Ես գնում եմ տուն։ Նստի տեղը։ Նստի ու էլ նման բան չես ես։ Հիմա էլ դու սկսեցիր։ Ես քանի օր կտեղափոխվենք իմ տուն։ Հիմա չեն կարա գնանք, որովհետև շինարարական աշխատանքներ է անդեղ գնում։ Դե չեմ ուզում փոշի ու կեղ շնչաս, ինձ թվում է հասկանում ես։ Էդգար, ես քո տուն գալու համար կռիվ չեմ անում։ Հիմա ամենակարևորը, որ դու հանգիստ լինես, լավ սնվես, չներվայնանաս։ Մնացածը էլ կարևոր չի։ Ես տենց չեմ կարա։ Ասում եմ, որ առանց ներկայացում տալու հացը ուտես։ Հելոք սիրուն հացդ կեր, որ հսա գնում ենք ծաղկածու, լավ։ Դե քեզ մաքուր է պետք։ Ու ավելի շուտ երեխուս։ Ա դու մենակ երեխու մասին ես չեմ մտածում։ Երբ որ դու ինձ զրկել էիր իմ երեխու հայրը լինելուց, այդ ժամանակ դու մենակ քո մասին էիր մտածում։ Հիմա էլ ես մենակ իմ ու իմ երեխու մասին եմ մտածում։ Ոնց որ ասում ես ամեն մեկի իր համար, էլի։ Վրեժ ես լուծում։ Չէ։ Ես չեմ կարա իմ երեխու մորից վրեժ լուծեմ։ Ուղղակի բաներ կա, որ չի ներվում։ Էրիկան։ Այ բալես։ Կամաց, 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 կամաց բալես։ Ոնց ես տա ջան, ոնց ես քեզ ցավը տալեմ։ Կարոտել։ Բայց ես ոնց եմ քեզ կարոտել ցավը տալ։ Մարջան դե արի արդեն դու հանդի գնանք պարկի։ Չէ, ի՞նչ պարկեր բալես։ Լավ եմ։ Ոնց թե։ Հա։ Լավ։ Հաջան դուրը ինչի՞ չենք փակում։ Համ էլ ինչի՞ չզանգեցիք, որ ավոն գար ձեր հետևից։ Ոնց եք եկել։ Մամայիդ նոր երկրպագուն մեզ բերեց։ Բա կամաց կլսի։ Մի ոպե, մի ոպե, այսինքն կլսի։ Մամ, դու բան չունես մեզ պատմելու։ Կամոթ ասուս մնովայ։ Ես ինչ մոտիկա ջան։ Մեզ իջեցրեց, ինքը ես համ մեքենան կկանգնեցնի, կգա, կտեսնես։ Ես կմեռնեմ։ Վերցրու արին ջան։ Հա մամ ջան։ Ամոթա։ Ամոթա սուս։ Հա։ Ես ինչ էլ սեղան ես գցել, կոնյակը, օդլենդ։ Ես մամա այդ գալս են ուզելու։ Մամա, լավ էլի, անհարմարա, միանդ վերջացրեք ես կրկեսը։ Ինչ։ Անկեղծ եթե իմանայի, հարսանեկան սկուտեղներն էլ կպատրաստեի։ Հրաշքս ո՞նց է։ Հրաշքդ լավ է, տատ ջան։ Ուղղակի քնած է։ Խնդրում եմ, թող Արտանանան նոր կսիրես, թե չէ կամակորություն է անելու։ Եղավ բալես։ Կարլեն Սերոփիչ, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, համեցեք։ Աղջիկսը, Էրիկա։ Մամայի նման գեղեցկուհի է։ Դուք համեցեք, նստեք, ես սուրճը կդնեմ։ Համեցեք։ Անցեք, շնորհակալ եմ, որ հասկանում ես ինձ։ Հաջողություն եմ մաղթում քեզ։ Հուսով եմ կկարողանաս իրագործել այն, ինչ մտածել ես։ Սմբատը ինձ կսիրի։ Շատ կսիրի։ Սմբատը պիտի քեզ նկատի, որ մի հատ էլ սիրի։ Ցավոք դու այդպես էլ միշտ կմնաս չսիրված ու անտեսված։
Ասարիման։ Դու որտեղ ես? Ես հիվանդանոց եմ եկել Ալինային տեսնում։ Անահիտը ճաշ է պատրաստել, ուզում է, որ միասին ընտրեք։ Ես իրա ճաշը չեմ ուզում, ինձ իրա ճաշը պետք չի։ Ալինան էստեղ չի։ Չես գալու։ Ռիման, խնդրում եմ, հիմա ես ժամանակ չունեմ, Ալինան էստեղ չի, ես քեզ հետո կզանգեմ, լավ։ Նա երկար զրուցեցին սենյակում, հետո Լուսինեն շատ տխուր էր, ասաց, որ ավուն ճիշտ էր, հել ուրիշ բան չի ասել։ Նա, ավուն զանգել եմ, շուտով կգա։ Ես ինչ բաներ, օրը մի բան գալիս ակրխնելիս, ում է մի կտուր հաց տվել, որ Աստված դեմս բերեց, դու պատկերացնում ես մի բան լիներ, աղբորդ ինչ էինք պատասխանել։ Դու էլ աղբերդ, բա ինքը, բա իրա երիտասարդ կյանքը։ Ես չգիտեմ, ինչ մտածեմ։ Չեմ կարողանում հասկանալ, լավ, ինչ պետք ա եղած լիներ, որ Լուսինեն նման բան արեց, հա։ Չգիտեմ, ավուն կգա կհասկանաք, բայց դու հիմա իրա մոտ գնա կողքի եղիր։ Հա, հանգիստ եղին։ Դե ոնց հանգիստ լինեմ, է, տեսար, մի վարկյան կողքից գնացիր ինչ արեց։ Երի ես եմ մեղավոր, գնում եմ։ Սա ձեզ։ Շնորհակալություն։ Օգտվեք։ Բժիշկներ ջան, տիկին Մելանիային սուրճ կարելի է։ Ոչ։ Տաճան կներես, ես քեզ հյուտ կլցնեմ։ Ես կոնյակ կխմեմ։ Մամա, ո՞նց։ Ոչ, դու հոտ կքաշես։ Դու կտաս, ես բացեմ։ Հա, իհարկե, սիրով։ Oldland, իմիջայլուց մեկ ամիս առաջ եմ ծանոթացել այս կոնյակի հետ, շատ հիանալի կոնյակ, ով է ընտրել։ Ես։ Ծանոթեց։ Ճիշտ ասած, չէ, խանութում խորուր տվեցին։ Իմիջայլուց հոտն էլ է շատ լավ զգա։ Իրոք։ Կյանքաս։ Հա, Էրիկա, ո՞նց ես։ Շատ լավ։ Բայց ի՞նչ ձաները։ Մերոնք են եկել։ Ո՞նց են եկել։ Բայց ինչի՞ չասեցիք։ Դե որովհետև մամայի գործի տեղի բժիշկներից մեկն ա բերել։ Ավ, իսկ դու ուշ կգաս, ես ուտելիք եմ պատվիրել ու արդեն ուզում ենք ընտրել։ Չէ, Էրիկա, դու կերեք, ես մի հատ մեր տուն եմ մտնում արագ։ Ինչ ա եղել։ Լուսինեն լավ չի, չգիտեմ, հիվանդանոց են տարել։ Գայ։ Էրիկա, կգնամ կզանգեմ։ Լավ, կսպասեմ։ Լավ, ես էլ հասա։ Լավ։ Արի, Էրիկա ջան, մենք էլ հենց քեզ էինք սպասում, որ խմենք տատիկի առողջության կենացը։ Մամ ջան, առողջ լինես։ Շնորհակալություն։ Առողջ լինես, տատ ջան։ Շնորհակալ եմ, բալես։ Առողջ երեք, դուք պետք է միշտ առողջ լինեք։ Շնորհակալ եմ, ապրեք։ Ուր է Լուսինեն։ Գնաց։ Բա մերոնք ուր են։ Ռուբենը գնաց գործի, իսկ մայրդ Լուսինեի կողքն, ասել եմ մենակ չթողնի։ Ես ասել էի, որ կողքին մնան, մենակ չթողեն։ Էդ երբ ա արել։ Առավոտ։ Մամուտ ամբողջ գիշեր իրա կողքն է եղել, չի քնել։ Հետո ինչպես միշտ առավոտյան սուրճ էինք խմում, անհանգստացանք, երեխան ուշացավ։ Ռուբենին ուղարկեցին, գնաց, ասեց, որ քնած է։
Հետո մայրը տան հանգստացավ, բարձացավ վերև ու տեսավ, որ շտապուկնություն կանչեցինք, այդպես էլ է։ Ախր պապ, ինձ էլ էլի գոնե ասեք, բա ես չգայինք։ Տաճան, քեզ զանգեինք, թե շտապուկնություն կանչեինք։ Հա, բայց պապ, ես էլ ես տան մարդն եմ, բա ես չիմանայի եզ երկողքին չլինեի։ Համենայն դեպս ես պետք է իմանամ ինչա կատարվում։ Պատկերացրու՞մ ես իմ տանը, իմ աղբուր աղջիկը նման բան է անում։ Այդ հարցը լուծված է արդեն։ Ինչ է եղել։ Ոնց ասեմ, պապ, Լուսինա սիրահարված էր, իսկ այդ գյադեն պատլեց դուս եկավ, ամենավերջին ստորը։ Ավո, ինչ արել։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։